Թարգես Հիսուս։ Հայր Աստված, մենք գոհանում ենք քո թանկ ներկայության համար։ Սուրբ Տեր, մենք շնորհակալ ենք քեզ, որ ունենք այսօր քեզ դիմելու, աղոթելու եւ փառաբանելու հնարավորություն, ով մեծությունդ, փառք քեզ։ Թող այսօր այս ժողովքում, որի վրա կնչված է քո անունը, քո Սուրբ Հոգին, բացանի մեզ համար Աստծո խորհուրդները։ Թող այսօր քո Սուրբ Հոգին հպվի ամեն քաղցած սրտի ու ծարաված հոգու եւ հագեցնի մեզ աստվածային լիությամբ։ Թող այսօր քո քաղցրությունն առաջնորդի մեզ ապաշխարության, իսկ ողորմությունդ դառնա վերածվի մեր շուրթերից չլռող գոհաբանության։ Թող այսօր մենք զորանանք հավատքում եւ քո Սուրբ Հոգին վերստին ծնի մեզ դեպի կենդանի հույսը։ Թող այսօր մեր ականջները լսեն քո ձայնը, լինի որոտմունքի ձայնով, թե շատ ջրերի ձայնով, թե մեղմիկ քամու տեսքով։ Թող այսօր մեր սրտերը խոնարհվեն, ինչպես բարի ու պարարտ հող, հնազանդությամբ ընդունելու այն խոսքը, որ կարող է մեր անձերն ապրեցնել։ Այդ ժամ ու միայն այդ դեպքում մենք իզորու կլինենք տեսնել անտեսանելին եւ փառաբանելու մեծ փառավորությունդ։ Քեզ փառք ու երկրպագություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Ղուկաս 18-րդ գլխում էր Հիսուս այս մասին խոսում, երբ անիրավ դատավորի առակը տվեց։ Ասում մի անիրավ դատավոր կար, Աստծուց չէր վախենում, մարդկանցից չէր ամաչում, բայց մի որբևարի առավոտի ծիրիկուն, աղաղակում էր, ասում էր, ինձ իրավունք արա, ինձ իրավունք արա։ Ու մի օր այս դատավոր ուղղակի կասի, Աստծուց չեմ վախենում, մարդկանցից չեմ ամաչում, բայց հոգնածրել է ինձ։ Ու հետո Հիսուսը կշարունակի, որքան ավելի ձեր հայրը, որքան ավելի, երբ տեսնում է ձեր աղաղակը, երբ տեսնում է ձեր չհանձնվելը, չծուլանալը, երբ տեսնում է ձեր ծոմը, ձեր աղոթքը, առավոտվա շուտը, գիշերվա ուշը, արցունքը, հավատքը, չփորձես կորցնել հույսդ։ Հույսի Աստված անպայման հանդիպելու է քեզ։ Դա նրա խոսմունքն է։ Դրա համար հանգիստ կարող էր Աբրահամ ուղղակի նայել ու ասել լավ կռվեցի։ Իր կյանքի վերջում նա կարող էր նայել ու ասել լավ կռվեցի։ Ու հասկանում եք, չկա այլ տեղ, որ կարելի է ափսոսալ, կարելի էր այստեղ մի քիչ ավելի աղոթել։ Միգուցե այնտեղ պիտի մի քիչ մի օր երկար ծոմ պահեի, չէ, ես լավ կռվեցի, հավատքս էլ պահեցի։ Փառք Աստծուն։ 17-րդ խոսք. Ինչպես որ գրված է, թե շատ ազգերի հայր արի քեզ Աստծո առաջին, որին հավատաց, որ մեռելներին կենդանի է անում։ Չլինող բաները լինողի պես է կանչում, որ առանց հույսի հույսով հավատաց, թե շատ ազգերի հայր կլինի, ինչպես ասվեց, թե այնպես պիտի լինի քո զավակը, եւ չտկարացավ հավատքով, այսինքն մտիկ չտվեց իր մարմնին, որ արդեն մեռած է, ինքը իբրև 100-ամյա լինելով, ոչ էլ Սարայի արգանդի մեռած լինելուն, Աստծո խոսմունքի համար չերկմտեց անհավատությունով, այլ զորացավ հավատքով, Աստծուն փառք տվեց եւ իր մտքում համոզված էր, թե նա, որ խոստացավ, կարող է եւ անել, նրա համար էլ արդարություն համարվեց նրան, բայց ոչ միայն նրա համար է գրված, թե համարվեց արդարություն, այլ նաեւ մեզ համար խոսքն ասում է, որ մեզ պիտի համարվի, որ հավատում ենք նրան, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, մատնվեց մեր հանցանքների համար, հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Աբրահամ, մեր հայր Աբրահամը տրված է մեզ օրինակի համար, ու Պողոս առաքյալն ասում է, սա միայն իրենց չի վերաբերվում։ Մենք, որ հավատքով նրա սերնդակիցն ենք, մենք էլ պիտի չերկմտենք մեր հավատքի մեջ, չտկարանանք անհավատությամբ, այլ զորանանք հավատքով ու վերստին ծնվենք դեպի կենդանի հույսը, փառք Աստծուն դրա համար։ Փառք Աստծուն։ Ու այսօր ես ուզում եմ եւս մեկի մասին խոսել, եւս մի հերոսի, բայց մինչ այդ կպատմեմ այս պատմությունը։ Մի երկրում երաշտ է լինում, չորություն, անձրև եկած չի լինում շատ երկար ժամանակ, եւ ժողովուրդը արդեն գտնվում է շփոթության մեջ ու չգիտեն ինչպես վարվել, եւ թագավորն ասում է, հավաքում է բոլորին, եւ այդ գլխավոր հրապարակում իրենք հավաքվում են ու որոշում են, որ պետք է աղոթեն ու աղաղակեն Աստծուն, որ Աստված իրենց անձրև տա։ Մի քանի ժամ նրանք աղոթում են, փառաբանում են, հավատում են, եւ իրենց ղեկավարն ասում է, գիտեք, այսօր եկեք
գնանք ամենքս մեր տները, վաղը մենք կհավաքվենք այս նույն ժամին այստեղ ու մենք հավատում ենք, որ Աստված մեզ անձրև կտա։ Բոլորը համաձայնում են, ոգևորվում են, ուրախանում են եւ գնում են իրենց տներով։ Հաջորդ օրը նույն ժամին, որոշված ժամին, բոլորը հավաքվում են ավելի շատ ամբողջ, ավելի շատ մարդիկ ոգևորված, այսպես ուրախացած, ու այդ ամբողջի մեջ մի հոգի անձրևանոցով։ Այսա հավատք է։ Հիմա դուք կասեք անձրև եկավ, թե չէ, դա կարևորել չի արդեն։ Դա արդեն կարևորել չի։ Որովհետև ես հավատում եմ այդ մարդը հավանաբար եթե գնար իր տուն, իր տան տարածքով այդպես մի ամպ կարող էր լինել, որ ռոքեր իր տան տարածքը։ Ինչ որ նոր բան ես չեմ ասում։ Եգիպտոսի երկրում իմ Աստված արդեն նման բան արել էր։ Երբ ամբողջ Եգիպտոսով մեկ խավար էր, մորեխներ էին, գորտեր էին, իսկ այն տարածքը, որտեղ Իսրայելի ժողովուրդն էր, խաղաղություն էր, հանգստություն էր եւ լույս։ Ինչու էր այդպես, որովհետև նրանք հավատացին իրենց Աստծուն, ոչ թե որովհետև ավելի լավն էին, ոչ թե որովհետև ավելի բարի էին ու ավելի արդար էին։ Սիրելիս, մեզանից ոչ մեկ այսօրը չի լուսացրել այն պատճառով, որ մենք մի քիչ ավելի լավն ենք, քան այն մարդը, ով երեք չլուսացրեց։ Մենք չենք կարող ավելի լավ, ավելի բարի լինել, քան այն մեկը, ով օրինակի համար վիրուսից մահացավ, կամ այն մյուսը, որ դժբախտ պատահարի ենթարկվեց ու այսօր չկա, կամ էլ հաշմանդամ է։ Այն միակ պատճառը, որ ես ու դու այսօր լուսացրել ենք մեր վերջույթները իրենց տեղում են ու մեր ձայն ու աչքերը իրենց տեղում են, մի պատճառ կա, որ մենք ապրենք ու պատմենք նրա գործերը, որ հավատարիմ է նա ու մեր սերունդներին էլ դա պատմենք։ Անկախ նրանից, թե իմ սպասումը մեծ էր, թե փոքր, անկախ նրանից սպասումս ունեցա, թե չէ, ես այսօր առողջ եմ, ես լուսացրել եմ այն, որ ես չեմ մեռել, ես պիտի ապրեմ ու նրա գործերը պատմեմ, սա է մեզ սովորեցնում խոսքը։ Ինչու ես պատմեցի այս պատմությունը, որովհետև հիմա մենք կտեսնենք նմանատիպ մի իրավիճակ Հեսուի գրքում։ Երկրորդ գլուխ. Նավեի որդի Հեսուն Սատիմից երկու մարդ ուղարկեց ծածկաբար երկիրը լրտեսելու համար եւ ասեց. գնացեք, տեսեք այդ երկիրը, Երիքովը, եւ նրանք գնացին։ Ռախաբ անունով մի պոռնիկ ընկատունը եւ այնտեղ պարկեցին, այսինքն գիշերն անցկացրին այնտեղ։ Եվ Երիքովի թագավորին ասվեց, թե ահա այս գիշեր այստեղ մարդիկ են եկել Իսրայելի որդիներից երկիրը լրտեսելու համար։ Երիքովի թագավորը մարդ ուղարկեց Ռախաբի մոտ ասելով. քեզ մոտ եկող, դունդ մտնող մարդկանց դուրս հանիր, որովհետեւ եկել են այս երկիրը լրտեսելու։ Այդ կնիկն առավ այդ երկու մարդկանց թաքցրեց եւ ասեց. իրավ այն մարդիկը եկան ինձ մոտ, բայց չիմացա թե որտեղից են նրանք։ Դռները փակվելու ժամանակ մութն էր, այդ մարդիկ դուրս եկան, չգիտեմ թե այն մարդիկ ուր գնացին։ Շուտով նրանց ետևից ընկեք, որ նրանց հասնեք, իսկ ինքը նրանց վեր էր հանել կտուրը եւ թաքցրել էր, այսինքն լրտեսներին, իսրայելացի հրյա լրտեսներին թաքցրել էր քթանի եղեգներում, որ կտուրի վրա էր շարել։ Եվ մարդիկ Հորդանանի ճանապարհով մինչև անցքերը նրա ետևից գնացին, դուռը փակեցին եւ ամբողջ խոսքը գալիս է այնտեղ, որ փորձեմ ուղղակի կարճ պատմել, որ այս կինը նրանց դուրս է բերում եւ պատուհանից նրանց արձակում է այդ պարանով, հա, քթանի չվանով, իջեցնում է, որպես իրենց կյանքերը փրկի։ Մի բան էլ օգնում է, ասում է 3 օր թակ կացեք սարում, որ ձեզ չգտնեն, երբ կդառնան, այդ ժամանակ կդառնաք ձեր երկիրը։ Այսինքն փրկում է նրանց կյանքը։ Եվ ինչ է այստեղ, որն էր պայմանը Ռախաբի։ Լավ, անում ես այս բարությունը, ինչու ես անում։ Եվ ինչ է ասում։ 10-րդ խոսք, Ռախաբը պատասխանում է, որովհետև մենք բոլորը, Երիքովի տարածքի բոլոր մարդիկ եւ ժողովուրդը, մենք լսեցինք, թե ինչպես Տերը Կարմիր ծովի ջրերը ձեր առաջից ցամաքացրեց ձեր Եգիպտոսից դուրս եկած ժամանակ։ Նաև ինչ որ դուք արեցիք Հորդանանի այն կողմին, այն թագավորներին, մենք լսել ենք եւ մեր սրտերը հալվել են, ասում է։ Եվ ձեր երեսից մեկ մարդու մեջ համարձակություն չի մնացել, որովհետեւ ձեր Եհովա Աստվածը Աստված է։ Եվ սա ասում է ոչ հրյա, կին ու եւ ոչ ամենափայլուն վարքագծով հեղինակությամբ ինչ որ մեկը։ Նա ասում է մենք բոլորս լսեցինք։ Բոլորս լսեցինք ինչ էր տեղում եւ բոլորս հալվում ենք արդեն։ Բայց ինչ որ մեկը որոշեց հավատքի ռիսկի քայլ դիմի ու վերցրեց նրանց իր տուն այդ լրտեսներին, եթե հանկարծ գտնեն իրեն գլխատելու էին այդ թագավորի զինվորները։ Եվ ինչ է նրանց ասում։ Ասում է ձեր Աստվածը Աստված է, վերևը երկնքում, ներքևը երկրի վրա։ Հիմա աղաչում եմ Տերով, երդում արեք ինձ, որ ես ձեզ ողորմություն եմ արել։ Դուք էլ ողորմություն կանեք իմ հոր տանը։ Ինձ մի ճշմարիտ նշան տվեք, իմ հորը, մորը, եղբայրներին, քույրերին, բոլոր նրանց վերաբերյալներին ողջ կթողեք եւ մեր անձը մահից կազատեք։ Այդ մարդիկ ասեցին. եթե այս մեր բանը չհայտնեք, այն ժամանակ թող ձեր անձերը
Թող ձեր Տերը մեր անձերը մեռնեն ձեր տեղ, եւ երբ Տերը այս երկիրը մեզ տա, քեզ ողորմություն, հավատարմություն կանենք։ Նրանց մեկ չվանով պատուհանից ցած իջեցրեց, որտեղ նրա տունը Բերթի պարսպի վրա էր, ինքը պարսպի վրա էր բնակում։ Նրանց ասեց. «Գնացեք Սարը, գուցե հալածողները ձեզ հանդիպեն այնտեղ, 3 օր թակ կացեք, մինչև հալածողները ետ դառնան, հետո ձեր ճանապարհը գնացեք»։ Այն մարդիկ ասեցին. «Մենք անպարտ կլինենք քո այդ երթումից, որ մեզ անել տվիր։ Երբ մենք այս երկիրը մտնենք, երբ որ մենք մտնենք, ոչ թե ուրիշ ինչ-որ ժամանակ, երբ որ մտնենք այդ պահին, դու այս կարմիր դերձանի չվանը այդ պատուհանի վրա կապես, որտեղից որ մեզ իջեցրիր։ Քո հայրը, մայրը, եղբայրները, քո հոր բոլոր տունը այստեղ ժողովես։ Եվ ով որ քո տան դռնից դուրս գա, նրա արյունը իր գլխին մենք անպարտենք, բայց քեզ մոտ այս տանը եղողների արյունը մեր գլխին, եթե նրանց մեկ ձեռք դպչի։ Եվ եթե մեր այս բանը հայտնես, այն ժամանակ մենք անպարտ կլինենք քո մեզ տված խոստումից, երթումից»։ Եվ նա ասեց. «Ձեր խոսքերի պես լինի»։ Թողեց նրանց, եւ նրանք գնացին միջակետ, եւ նա այն կարմիր չվանը կապեց պատուհանի վրա։ Լրտեսներն ասում են, երբ որ մենք մտնենք, երբ դու լսես փողի ձայնը, շեփորի ձայնը, աղմուկ ու աղաղակը, այդ պահին կապիր այդ դերձանի չվանը, կարմիր գույնի այդ չվանը, այդ պարանը։ Բայց այստեղ խոսքը մեզ ասում է, իրենք հենց նոր խոսելը ավարտեցին, հենց գնացին, այս կինը հենց այդ պահին վերցրեց ու կապեց։ Այդ նույնն էր, որ այն մարդը, որ աղոթել ու հավատացել էր անձրևի համար, ու կապ չունի, որ անձրևը այդ պահին չեկավ կամ վաղը չեկավ։ Ես իմ անձրևանոցն եմ, ես խոսմունքն եմ, ինձ խոստացել են։ Ու ինձ պետք չի, որ ես նստեմ ժամերը հաշվեմ, ես գիտեմ, որ դա լինելու է ու ես պատրաստվում եմ չկորցնել հույսս։ Ուրեմն այս մարդիկ դեռ 3 օր պետք է Սարում թաքնվեին, որից հետո իրենք պետք է երկար ճանապարհ անցնեին, Հորդանան գետը դեռ չէին անցել Իսրայել ժողովուրդը։ Իրենք պետք է հետ գնային իրենց ժողովրդի մոտ, որ կարդակ գիրքը կտեսնեք։ Մի քանի օր հետո Նավեան Հեսուն պետք է նրանց առաջնորդեր, որ նրանք անցնեին Հորդանանը, որից հետո նա պետք է բոլոր ժողովրդի առաջին կարդար օրենքի գիրքը, իրենք երկրպագեին եւ այլն։ Որից հետո Աստված պետք է ասի վերցրու սուր գործիկ, թլպատի բոլոր արուներին, որը մի քանի օր չի տևում։ Այդ մարդիկ ոչ միայն միլիոնների մասին է խոսքը, սիրելիներ, այսինքն ոչ միայն այդ գործընթացն է երկար, իրենք դեռ պիտի սպասեն, որ իրենց վերքերը առողջանային, որից հետո իրենք պիտի տոնեին Փեսախը, որից հետո նոր պիտի սկսեին իրենց արշավանքը։ Սա օրեր չեն միայն, սա շաբաթներ, միգուցե անգամ ամիսներ էին։ Եկեք մի պահ պատկերացնենք այդ նույն ընթացքում Հորդանանի մյուս կողմում Երիքովում գտնվող Ռախաբը։ Այդտեղ պատուհանից ինչ որ կարմիր չվան է կապած։ Սկզբից շատ այդպես սիրուն վառ գույնի էր, բայց հիմա արդեն տեսակ ցեխոտ է, տեսակ կեղտոտ է, որտեղ խոսքն ասում է Երիքովի երկիրը ինքը իրենով էր անձրև բխում, այսինքն անձրև է եկել իր վրա, ինքը կեղտոտվել է, ինքը արդեն մի տեսակ մաշված տեսք ունի, ոչ անհրապույր է մի տեսակ, ու այդ ընթացքում այդ չվանը դեռ կախված է, իսկ այդ պատուհանի հետևում ինչ որ մեկը նստած է, Ռախաբում է սպասում։ Իր ընտանիքի ամբողջ անդամները ես կհամարձակվեմ հավատալ, որ արդեն իր տանն էին, որովհետև իրենց ասել են, եթե ուզում ես փրկվեն, հավաքիր քո տուն։ Ով որ դուրս եկավ ինքը մեռնելու է, ամեն օր առավոտը շուտ վերականում, գիշերը ուշ է քնում, միգուցե գիշերվա կեսին է արթնանում, ինչ ես անում Ռախաբ, ես խոսք ունեմ, ինձ խոստացել են, ես հույս ունեմ, որ ինձ փրկելու են, Ռախաբ, քեզ խաբել են, քեզ գցել են, դու ինչի մասին ես խոսում, քեզ ոչ մեկ չի էլ հիշելու, շատ ես պետք դու իրենց, ես խոսք ունեմ, ես խոստմունք ունեմ, այն Աստվածը, որ երկնքի Աստվածն է, բոլորն էին լսել այդ Երիքովի երկրում, որ այդ Աստվածը հզոր անում, որ իրանք չէին տեսել, բայց մի հոգի իր տուն առավ, իր կյանքը վտանգի դիմեց ու այդ չվանը կախեց ու սպասեց այդ պատուհանի հետևում, ես խոսք ունեմ։ Ոնց որ Աբրահամը, շատերն ունեն զավակ, շատերն ունեն ապահովություն, շատերն ունեն ունեցված, դու ինչ ունես, խոստմունք ունեմ ես։ Ու ով է տվել քեզ խոստմունքը, Տերը, ով է Տերը, իմ Աստվածը։ Իմ Աստվածը, այդ Աստվածը, որ Աստված է, ես համարձակվում եմ նրան կոչել իմ Աստված, ես համարձակվում եմ այսօր հավատալ այն Աստծուն, ում չեմ էլ ճանաչել։ Դրա մասին Հիսուսը դեռ Սաղմոսների գրքում է դեռ ասվում, որ ազգեր, որ չէին ճանաչել նրա անունը, կգան իր մոտ, մարդիկ, ովքեր երբևէ չէին լսել, կկանչեն այդ անունը, որովհետև Հիսուսը որպես ազգերի լույս, որպես հեթանոսների լույս պիտի տրվեր, խավարում նստած ժողովուրդը լույս տեսավ։ Սա միայն Իսրայելի մասին չէր։ Հալելույա։ Ու ինձ այնքան հետաքրքիր էր այս դրվագը, որ
այդ լրտեսներն ասում են այդ կարմիր այդ կտորը կկախես ու ընտանիքի բոլոր անդամներին կհավաքես քո տուն ու եթե դուրս գա ուրեմն կմեռնի եթե դուրս չգա անպայման կփրկվի մի պահ ես ուղղակի ուզում եի հասկանալ որտեղից լավ նրանք սովորեցին մի րոպե ես տեսել եմ այս ֆիլմը ինչ որտեղ շատ ծանոթ սցենար է 40 տարի առաջ սրանից Աստված կասի Մովսեսին Ես բաց եմ թողելու մահվան հրեշտակը, որ կործանելու է ամեն ինչ իր ճանապարհին։ Այն մարդը, ով կանի, ինչպես ես կասեմ, ինքը կփրկվի։ Վերցնում ես կենթանու արյունը, գարան արյունը, քսում ես դրանը, կարմիրը, այդ կարմիրը, արյան կարմիրը, դերձանի չվանի կարմիրը, քսում ես դրանը ու հավաքի բոլոր անդամներին այդ տուն, այդ դրան հետև, այդ կարմիրի հետև, ու եթե մեկը դուրս գա ինքը անպատճառ մեռնելու է, բայց այն ով որ կմնա դրա հետևը, ես պաշտպանելու եմ իրան, ու երբ մահվան հրեշտակը դուրս կգա, մի բան կա, որ կանգնացնելու է իրան, այդ կարմիրն է, ու ես ուզում եմ դուք այստեղ հասկանաք մի բան, երբ նրանք այդ խոսքը տվեցին Ռախաբին, որ ասին դերձանը, այդ չվանը կապիր, Աստված ուղղակի բաց էր անում այն խորհուրդները, որ դարերով փակված էր։ Նա ուզում էր ասել, լսեք իմ ժողովուրդ, խոսքը ոչ այդ կենթանու մեջ է, ոչ էլ այդ չվանի մեջ է, խոսքը իմ արյան մեջ է, որովհետև երբ գա այդ մահվան հրեշտակ, այդ կենթանին չի որ պահելու է, այլ այն լսելը, այն հնազանդվելը, այն հավատքը, որը նշան է ուղղակի այդ կարմիրի տեսքով, այդ հավատքն է, որ ուղղակի կգրավի իմ ուշադրությունը, այդ հավատքն է, որ կհրավիրի իմ ներկայությունը ու ես կկանգնեմ ամեն դրան մոտ ու թող փորձի ամեն տեսակ մահ ով էլ ուզում ալի թող փորձի մտնի չի կարող որտեվ հավատքը դա մեր վահանն է Տերը խոսքը կասի մեր վահանն է ուրեմն երբ մահվան հրեշտակը եկավ այդ փայտի խղճուկ դուռը չէր որ պիտի պահեր իրան ոչ էլ այդ կարմիր չվանն էր որ պիտի պահեր այլ Տերը որ հավատքի պատճառով իր ներկայությունը բերեց ու կանգնացրեց ու ասեց ոչ այսօր մահ Աստեղ կա ինչ-որ մեկը, որ հավատաց ինձ, աստեղ կա ինչ-որ մեկը, որ ասեց ես խոստմունք ունեմ։ Եվ երբ կգա արդեն կլրանա ժամանակը, երբ նրանք պիտի արշավեն, հարցակվեն Երիքոյի վրա, որտև այդպես էր Տերը հրամայել, Նավեյան Հեսու, նույն ինքը Ջոշուա, նույն ինքը Ջեհեշուա, նույն ինքը Եշուա, այսինքն նույն ինքը Հիսուսի նախատիպարը, Հիսուսի սիմվոլը, այսպես ասած, հին կտակարանում Նա երբ մուտք կգործի այդ շեփորի ձայնով, սկզբում որովհետև 7 օր միայն շեփորի ձայնից, հետո ժողովուրդը աղաղակեց, իրենք պիտի այդ մահվան հրեշտակի պես հարցակվեն այդ տարածքի վրա, կործանեն ու ոչնչացնեն ամեն ինչ ու ամեն մեկին իրենց ճանապարհին, ու այնտեղ կար ընդամենը մի նշան, մի կարմիր, արյան կարմիր, ոչ գառան, ոչ էլ կտորի ինչ որ զորության կարմիր, այլ այդ գառան արյունը, որը խորհրդանշում է, որ ես հավատում եմ, որը կգրավեր Տիրոջ ուշադրությունը, որը կհրավիրեր նրա այցելությունն ու ներկայությունը, ու նա կկանգներ ու կասեր, «Այս կողմ չենք անցնում տղաներ, այստեղ լսել կա, այստեղ հնազանդվել կա, այստեղ հավատք կա»։ Որովհետև հավատքը լսելուց է, հավատքը տեսնելուց չի, խոսքը ասում է Շմա Իսրայել, լսիր ով Իսրայել, չի ասում տես ով Իսրայել, չի ասում զգա ով Իսրայել, չի ասում պատկերացրու, երևակայի, վստահի, հուսա, ասում է լսիր ով Իսրայել, ու երբ որ դու չգիտես էլ ինչ անես, լսիր ով իմ Աստծո ժողովուրդ, լսիր ու հիշիր ու գրիր քո դրանդիներին, գրիր քո ձեռքերին, քո ճակատնոցին, թող ամեն ժամանակ քո առաջին թող լինի, որ դու լսես, որ քո Տերը Աստված է Քո Տերը, անգամ դու չես քո Տերը։ Հալելույա։ Ու ես մեկ եմ, ես հավատարիմ եմ, ես հինավուրցն եմ օրերի, ես այն եմ, որ պիտի լինեմ, ես եմ, ով եմ, ասում է նա։ Ու կգա Հեսուն, որպես Հիսուսի նախատիպար ու գիտեք հավանաբար իր Ռախաբի ընտանիքի անդամները իրեն ասում են եթե քեզ փրկեն էլ դարձնել են ամենավերջի ստրուկը քեզ անգամ երեսիդ նայող չի լինելու որտեղ խոսքն ասում է նրան անվանում է պորնիկ բառից բուն իմաստով ասում է Ռախաբ պորնիկ ու մի անգամ չէ երկու անգամ չէ ասում է այս կինը ու ուզում ես զարմանաս Աստծո խորտ լավ Աստված ուրիշ մարդ չկար ամբողջ Երիքովի երկրում բոլորը լսել էին Հավատքը լսելուց է, բայց մի հոգին իր լսելը հավատքի վերածեց։ Ու դա Ռախաբն էր։ Ինչ է ուզում Աստված մեզ այստեղ բացի։ Աստված ուզում է մեզ ասի,
Հարգելիներս, զավակներս, սիրելիներս, ոչ քո տղամարդ կամ կին լինելը, ոչ քո ստատուսը, ոչ քո ունեցվածքը, ոչ քո զոհերը, ոչ քո բարձր խոսալը կամ ցածր ինչ որ հավատալը, ոչինչ չի կարող ինձ գրավել, ինձ հաճեցնել, բայց միայն հավատքը։ Ու ով է լինի այդ հավատացողը, եթե ամենավերջինն է լինի, ես ընդեղ եմ լինելու, որտեղ առանց հավատ չես կարող հաճեցնել Աստծուն։ Այդ հավատքն է, որ ինձ ստիպում է, որ ինձ հրավիրում է, որ ինձ բերում է ամենավերջինին, ամենավատին, ամենավաստակածին, կորածին, կորսվածին, կործանվածին, կողոպտվածին, այդ հավատքն է, որ ինձ բերում է, որ հասնեմ նրան։ Ու Հեսուն, որ կասի գնացեք ու Ռախաբին ու իր ամբողջ ընտանիքը դուրս բերեք այնտեղից, որպես Հիսուսի նախատիպար։ Դեռ 1300 տարի առաջ, մինչև թե Պետրոս առաքյալը այդ կտուրի վրա կստանա այդ տեսիլքը, որ գիտեք, բացի իսրայելացիներից էլի մարդիկ կան, ովքեր արժանի են իմ ու քո Տիրոջը, մինչև Պողոս առաքյալը կդառնար հեթանոսների առաքյալ, Աստված Հեսուի գրքում արդեն բացել էր այն ազգերը, որ ինձ չէին ճանաչում, ինձ կանչելու են, այն մարդը, ով իմ անունը չէր լսել, նա ինձ Տեր է կանչելու, ես նրան Աստված եմ լինելու։ Այս խորհուրդն էր Աստված բացում, երբ նրան դուրս բերեց, ու դա վերջը չի։ Նրանք ուղղակի նրան չվերածեցին ինչ որ ստրուկի, ինչ որ երկրորդական մարդու, երբ Ռախաբին դուրս բերեցին, խոսքն ասում նա վերցվեց, նա ընտելացվեց, այսպես ասած, Իսրայել ժողովրդի հետ, ու նրան հրյա մի մարդ կին կառնի անգամ։ Ինչ բարձր են Տիրոջ խորհուրդները։ Ես գիտեմ այն խորհուրդները, որ խորում եմ ձեր մասին։ Խաղաղության խորհուրդները, ոչ թե չարության, որ տամ ապագան եւ հույսը, այն մեկին, ով այդ դերցանի չվանի ետևում, օր ու գիշեր սպասում է, երբ բոլորը ու ամենը ասում էին հույսը կտրի։ Չսպասես անգամ, որ լինելու է, ես խոստմունք ունեմ։ Ես խոստմունք ունեմ, ինձ խոսք են տվել։ Այդ Աստվածը, ես լսել եմ։ Ես գիտեմ, որ նա Աստված է, ու նա կդառնա իմ Աստվածը։ Ու այդ Աստված, ով սիրում է պատվել նրանց, ովքեր իրեն են պատվում, այն Աստված, որ ուղղակի ուշադրություն է դարձնում, որ ուղղակի հաճույք է վերապրում են մարդուց, անկախ ու հակառակ ամեն իրավիճակի ու պայմանների ու հանգամանքների, որոշում է ռիսկի դիմել, համարձակվել ու հավատալ, այդ Աստված իրեն ոչ միայն իր ընտանիք է բերում, այլ Ռախաբը կծնի Բոոսին, Բոոսը կծնի Օվբեդին, Օվբեդը կծնի Հեսեին, Հեսեն կծնի Դավիթին, երբ 1300 տարի հետո արդեն իսկական Հիսուսը իր շքախմբով ու այդ աղաղակի ձայնով կմտնի Երիքով ու մի հատ ամպետ, մի հատ մուրացկան, խեղճ ու կրակույր կբարձրաձայնի իր ձայնը ու կասի Հիսուս Դավթի որդի ողորմիր։ Այդ նույն Դավթի որդին էր, որ Դավթի, որ Ռախաբից էր դեռ ծնվել։ Ռախաբի տատու տատը, Դավիթի տատու տատն էր ստացվում է։ Աստված ասում է, ինքը պոռնիկ էր ընդամենը։ Ինքը անգամ տղամարդ չէր, այն ժամանակ տղամարդամեծարություն էր տիրում։ Ինքը ամենալավ համբավը չուներ, ինքը անգամ հրյա չէր։ Բայց հավատաց, ինձ խոսք են տվել։ Իսկ ով է քեզ խոսք տվողը։ Տերը, ով է Տերը։ Աստված։ Մեր Տերը Աստված է։ Ամեն ինչ, ամեն բան քեզ ստիպելու է, քեզ հրամայելու է անգամ հանգամանքներ, որ գոռում են ականջի մեջ, սրտում, դրսում, հույսդ կտրի։ Իսկ իմ Աստված, հույսի Աստված է։ Ինչ որ զուգադիպություններ են, ինչ որ Մարկոս 10:46-ում էր, ասում է Հիսուսը կմտնի Երիքով։ Իր այդ շքախմբով, մարդկանցով, ովքեր շրջապատում են իրան, շուրջը բոլորը տեսել են, հասկանում եք, Բարտիմեոսը կույր է։ Բարտիմեոսը կույր է։ Նա անգամ չի տեսել Հիսուսին, նա չի տեսել, որ Հիսուսը հրաշքներ է, նա չի տեսել ոնց է կաղին քայլեցնում, նա չի տեսել ոնց է դիվահարին ազատάει, նա չի տեսել ոնց է Հիսուսը կերակրում, նա լսեց, որովհետև հավատքը լսելուց է, որովհետև հավատքը տեսնելու հետ կապ չունի, ինչպես բոլորը քայլում էին Հիսուսի կողքով, իրենք տեսել էին, շոշափել էին, իրենք լսել էին Հիսուսից, բայց մի խեղճ ու կրակ կույր մուրացկան ճանապարհին նստած, այդ աղմուկը կասի, ով անցնում իրեն կասեն Հիսուսը, Նազովրեցին, ու նա կնետի այդ իր վրայի այդ ամեն շորերը, այդ ամեն տեսակ հագուստը, հանդերձանքը, ցնցոտիներ ու կասի Դավթի որդի, ողորմիր, ու այդ հավատքը
Որ կապ չունի ոչ գարան արյան հետ, ոչ էլ առավել եւս ինչ որ դերձանի չվանի հետ։ Այդ հավատքը Հիսուսին կկանգնեցնի, կգրավի իր ուշադրությունը կասպերեք, ու Հիսուսը կմոտենա իրեն, այցելություն կանի, դա է, այդ հավատքն է, առանց հույսով հավատալը, Հիսուսը եկավ ու կանգնեց նա մոտ, ինչ ես ուզում եմ տեսնել, ու նա տեսնում էր, քո հավատքը ապրեցրեց քեզ, ասեց Հիսուսը, որտեվ նա լսեց, հավատքը կապ չունի տեսնելու հետ։ Նորից սիրելիներս, եթե քո խոստմունքը ինքը ընթացք չի անցնում, եթե քո խոստմունքը ինքը չի ենթարկվում որոշակի փորձությունների հալածանքի, դա ընդամենը երևակայություն է, դա ընդամենը ֆանտազիա է։ Այն խոստմունքը, որ դու գիտես, որ դու ստացել ես Աստծուց, պահիր իրան, հույսով հավատա, մի տկարացի քո հավատքի մեջ, այլ զորացիր հավատքով։ Ու Պետրոսը կասի օրհնյալ է մեր Աստված ու մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ վերստին ծնեց դեպի կենթանի հույսը։ Այդ կենթանի հույսը, ինչպես Մարիամ Մագդաղենացին, երբ ինքը իրեն գտավ այդ մղձավանջի մեջ, այդ խավարի մեջ, տվեք ինձ այդ կյանքի հացը, այդ իմ հացը, որ ես ուտեմ ու իմանամ, որ ես չեմ մեռնի։ Ես չեմ մեռնի, ամեն ինչ ասում եմ մեռի, ես գերեզմանում, ես ոնց որ դժոխքում ըլնեմ։ Բայց հերիք այնց բռնեմ այդ կենթանի հացը, որն է կենթանի հացը, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ խոսքով, որ Աստծո բերանից է դուրս գալիս։ Դու հասկանում ես ինչ գանձ ունես դու։ Հալելույա։ Իսկ Հիսուսը մեզ կասի, Ղուկաս 22:29 ասում է, ես ուխտում եմ ձեզ թագավորություն։ Որն է մեր ուխտը, նա մեզ թագավորություն է ուխտել։ Երբ քեզ կհարցեն ինչու չես ստում, ինչու չես գողանում, ինչու չես ցանկանում ուրիշի ինչ-որ բան, ինչու աջ ու ձախ չես գնում շնություն անում, ինչու ես գնում եկեղեցի տասանորդ տալիս, բոլորն էլ անում են դրա հակառակը։ Ինչի չես անում դու, ես ուխտի մեջ եմ։ Ո՞մ հետ, Տիրոջ, ով է այդ Տերը, մեր Աստվածը։ Նա միակ Աստվածն է։ Նա ոչ միայն Աստված է, նա միակ Աստվածն է։ Չկա ուրիշ ոչ մի Աստված։ Չկան ոչ մի գանձեր։ Ուրեմն մինչև թե քո խոստմունքը կդառնա քո ճակատագիրը, այն պիտի ընթացք անցնի, որ դու վերջում Պողոս Առաքյալի պես կանգնես ու ասես լավ կռվեցի, ընթացքս անցա, հավատքս պահեցի։ Հիմա մնաց ժառանգեմ, որովհետև երբ մենք հասկանում ենք, երբ Աստված իր խոստմունքը կատարում է, նա միայն այդ խոսքը չի, որի կատար է ածում, նա դրա հետ ինչպես Ռախաբի դեպքում, տեսեք, նա անգամ Հիսուսի այդ սերնդաբանության մեջ է նշмарվում։ Ինչ պատիվ, ինչ արտոնություն։ Ամեն։ Այս սենց Աստված մենք ունենք, որ իր խորհուրդներն այնքան բարձր են, որ մենք չենք կարող երբևէ հասկանալ, բայց ինքը այն Աստված, որ գալիս է սկզբում մեզ տալիս է խոստմունք, ու հետո մենք գիտենք, որ վերջում էլ ինքն է մեզ շնորհելու հաղթանակը, որովհետև ինքն է հաղթանակի Աստվածը ու զորքերի Տերը, այդ նույն Աստված այդ ընթացքի ամեն րոպեում մեզ հետ է, ամեն պայքարում ինքը մեզ հետ է, այնտեղ որտեղ մենք պետք է սովորենք խոնարհվել, այդ մենք ենք, ինքն է մեզ իր շնորհքով օգնելու, որ մենք խոնարհվենք, որ հետո վերջում ոչ մեկ մեզ չի կանգնած, ես ինձ խոնարհացրի, որովհետև ամեն ինչ նրանով է ու դեպի նա է ու մենք չենք կարող երբևէ իրականացնել նրա ծրագիրը առանց իր շնորհքի։ Մենք այդքան տկար ենք, բայց մենք ունենք նրա շնորհքը, որ մեզ զորացնում է, ու երբ որ պետք է մեզ հնազանդվել, նրա շնորհքը կսովորեցնի մեզ հնազանդվել, եւ որ մեզ պետք է ինչ-որ բաներից ձերբազատվել, նա կօգնի մեզ դրանում, այն ինչ որ պետք է մեր մեջ նորից աճեցնել ու զարգացնել, նա է, որ օգնելու է մեզ դրանում, ու ինչու է Աստված այդքան երկար կարծես ասում է, Աստված չի ուշացնի խոստումը, ինչպես ոմանք ուշացնել են կարծում, բայց երկայնամիտ է լինում։ Երկայն մտությունը իր բնավորությունն է, երկայն մտությունը հոգու պտուղն է, Աստված երկայնամիտ է, ու այն ամբողջ process-ում մինչև թե նա քեզ կտա, որ դու արդեն վայելես քո հաղթանակը, նա ամեն ինչ պիտի անի, որ դու իր պատկերին նմանվես, իր նմանություն ունենաս։ Եթե ես երկայնամիտ եմ, ուրեմն դու էլ կլինես երկայնամիտ։ Համբերությունը փորձառություն է գործում, իսկ փորձառությունը հույս, իսկ այդ հույսը չի ամաչեցնում։ Հասկանում եք, համբերությունը նրա համար է, որ մենք փորձառություն ձեռք բերենք, իսկ այդ փորձառությունը գործ է դնելու հույսի, դա այն հույսն է, որ չի ամաչեցնելու, դա միակ հույսն է, որ չի ամաչեցնելու, ամեն։ Հռոմեացիներ 5:4, այո, ուրեմն չփորձես կորցնել հույսդ, ինչ էլ լինի, ամեն ինչ լինելու է նենց, որ դու կորցնես քո հույսը,
Աբրահամից հնարավոր է իրանից շատ փորձություններ չենթարկվենք, բայց ինքը առանց հույսի հույսով հավատաց։ Ամեն։ Ուրեմն այդ հույսը, որ երկնային, այդ հույսը, որ սուրբ է, այդ հույսը, որ ինքը հենց Աստված, ասում է, ես հույսի Աստված եմ, ես տալիս եմ ապագան եւ հույսը չի ամաչեցնելու։ Եթե դու ունես խոստմունք, չես ամաչելու։ Չփորձես կորցնել այդ հույսը ու հանկարծ բաց չթողես այդ հույսի Աստծուն, որ անցնում է։ Եվ կլսես այդ աղաղակը, աղմուկը, շեփորի ձայնը, միգուցե անգամ չլսես էլ, բայց զգուշ եղիր, որ լսես նրա անցնելը, որ քո հավատքը ուղղակի նրա ներկայությունը այսպես բերի քո մոտ, որ ամեն մահ, ամեն կործանում, ամեն կողոպուտ քեզանից ուղղակի անցնի։ Իսկ նա բաց անի քո աչքերը տեսնելու անտեսանելին։ Փառք մեր Աստծուն։ Ուրեմն նա, որ խոստացավ, նա կանի էլ, հավատարիմ է նա, որ խոստացավ։ Օրհնյալ է Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմության համեմատ մեզ վերստին ծնեց դեպի իր կենդանի հույսը։ Եվ նրան, որ կարող է մեզ անարատ կանգնեցնել իր փառքի առաջին ամբից ցնծությունով, այն մեկ իմաստուն Աստծուն եւ մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսով թող լինի փառք եւ մեծություն եւ պատիվ եւ գոհություն եւ իշխանություն ու գովասանք ու երկրպագություն ու խոնարհում բոլոր դարերից առաջ եւ հիմա եւ ամեն հավիտյաններում ամեն